Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Լևոն Նազարյանին։ Բարև ձեզ, պարոն Նազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, փոխադարձում։ Պարոն Նազարյան, Արցախի ազգային ժողովի կողմից նախագահի ընտրությունը բավականին բուռն քննադատությունների արժանացավ Հայաստանի իշխանամերձ շրջանակների կողմից, հիմնականում մեջբերում էին Եվրամիության հայտարարությունը, մոռանալով սակայն նշել, որ Եվրամիությունը մշտապես Արցախի բոլոր ընտրությունների ժամանակ նույն ավանդակ հայտարարություն է տարածել, որ չի ողջունում Արցախի ընտրությունները։ Հետևաբար ինչով եք պայմանավորում այդ շրջանակների նման ակտիվությունը, նմանատիպ բառապաշարով գրառումները, հայտարարությունները, հաշվի առնելով, որ նույն ավանդակ հայտարարություններ մեկ էլ լսում ենք Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Շնորհակալություն հարցի համար, հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, երբ որ հայ ժողովուրդը, Արցախի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը հայտնվել են հայկական շահերի սպասարկման մի կողմում, այսինքն հայակենտրոն դիրքորոշում որդեգրող հատվածում, իսկ այս ազգադավ իշխանությունները, այսպես ասած, բարիկադի մյուս կողմում եւ հայտնվել են բարիկադի այն կողմում, որտեղ գտնվում են ուկրաինական իշխանությունները եւ վրացական իշխանությունները, որոնք եւս դատապարտել են, հա, Արցախի նախագահի ընտրությունը եւ այս իրադարձությունները գալիս են վերջնական կերպով հաստատելու մեր այն մտավախությունները, որը մենք 2018 թվականին սկսած բարձրաձայնում էինք եւ դժբախտաբար դրանք ժամանակի ընթացքում քայլ առ քայլ իրականացվեցին եւ այսօր մեր հասարակությունը տեսնում է, որ այս իշխանությունները դրանք արտաքին ուժերի կողմից, հատկապես արևմտյան որոշ շրջանակների կողմից ֆինանսավորված, հովանավորված եւ պետական հեղաշրջմամբ իշխանությունը զավթած ուժեր են, որոնք որևէ աղերսչուն են հայկականության հետ եւ բնականաբար եթե Արցախում իշխանություն են վերադառնում հայկական ուժեր, որոնք սպասարկում են բացառապես հայկական օրակարգ եւ հանրությունը արդեն տեղակա, որ Սահավեն Շահրամանյանը կատարել է հայտարարություն, որով նշել է, որ Արցախի Հանրապետությունը պետք է անպայման ունենա կարգավիճակ եւ անպայման պետք է գործարկվի Լաչինի ճանապարհը, որպեսզի Հայաստանի հետ լինի ցամաքային կապ, այսինքն Արցախի Հանրապետության կողմից պաշտոնական նման դիրքորոշման պայմաններում, հա, նման կեցվածք դրսևորել է այսօր, եթե չեմ սխալվում, ազգային ժողովում ուսապարկերից ինչ-որ մեկը, նույնիսկ չեմ հիշում ով է, ասել է, որ դեռևս ժամանակը չի Արցախի նախագահին շնորհավորել, այսինքն ինչին են սպասում, այսինքն իրանք սպասում են, իմ կարծիքով ժամանակը չի սպասում, որ այս թուրքական խամաճի կապիտուլյանտը երևի հեռախոսազրույց ունենա այսօր թուրքական նոր սուլթանի հետ, դեմս Էրդողանի, եւ ընդդեմից ստանան իրենց ինստրուկտաժները, ըստ այդմ որոշեն ինչ կարելի է անել, ինչ չի կարելի անել, ինչ սպասել այդ հեռախոսազրույցից ի դեպ։ Գիտեք, առհասարակ մենք բազմից անգամ ենք ասել, հա, որ երբ որ այս իշխանությունը տարբեր հայտարարություններ է անում, տարբեր քայլեր է անում, պարզ է դառնում, որ իրենք գտնվում են ուղղակի թուրքական, այսպես ասած, ազդեցության ներքո։ Մենք տեսանք, հա, երբ որ կապիտուլյանտը գնաց Էրդողանի երթմնակալությանը, հա, ինչ կստմնելի իրավիճակ էր մեր բոլորիս համար, եւ որովը լավմաս սпасել չի կարելի, հատկապես երբ որ ես բազմից անգամ ասել եմ, արդեն դա փաստերով մենք տեսնում ենք, հայոց պատմության 7-րդ դասարանի գրքում այս իշխանությունը գրել է, որ հայ ժողովրդի ազգացակման վերաբերյալ նշել է այսպես կոչված բալկանյան տեսությունը, ըստ որի հայ ժողովուրդը երկվոր է, հա, այսինքն հայերը ինչ-որ ժամանակ առաջ բալկաններից եկել են հայկական լեռնաշխարհ, որը գիտական շրջանակներում բոլորը գիտեն, որ դա թուրքական թեզա, ֆինանսավորվում է դեռևս 19-րդ դարից, եւ դա հիմք է ստեղծում Հայաստանը, ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի տեղահանման եւ ցեղասպանության համար, եւ պետքա սա ինչեմ ես կարեւորում, որովհետեւ դեռևս 19-րդ եւ 20-րդ դարերին, երբ որ նախապատրաստվում էր հայոց ցեղասպանությունը, սկսեց հենց այս արշավը, Մովսես Խորենացուն որակում էին որպես զեղծարար, հա, բարոյական, այսպես ասած, կերպ արեն ստեղծում, որ հայ ժողովուրդը ստացած շրջանում երկվորը, հետեւաբար եթե երկվորը ինչ չի կարելի նա տեղը անել, այսինքն այս Թուրքիայի հետ
երկխոսությունները, կապերը ուղղակի իրենց, այսպես ասած, աշխարհական կենտրոններից պատվերը, իրենք ստանում են հրահանգներ եւ երկու խնդիր են լուծում, այսինքն մի երեք սայլի սուրը, հա, որոնցից մեկը ուղղակի ուղղված է մեր ֆիզիկական եւ մեր պետականության դեմ եւ մյուսը հակառուսականությունն է, որը մենք տեսնում ենք ինչպեսի հիստերիայի ալիքա բարձրացված մեր երկրում։ Հակառուսականության անդրադառնալով այսօրվանից Հայաստանում անցկացվում են հայ-ամերիկյան զորավարժություններ, որոնց ռուսական կողմը բավականին բուռն է արձագանքում։ Արտգործնախարար Լավրովը լրագրողների հետ զրույցում տարօրինակ է համարել դրանց անցկացումն այն դեպքում, երբ երկու տարի Հայաստանը հրաժարվում է մասնակցել ՀԱՊԿ զորավարժություններին և պարզունակ է համարել Հայաստանի իշխանությունների այն բացատրությունը, թե ՀԱՊԿ-ը և Ռուսաստանը Հայաստանի դաշնակից են ու պետք է դատապարտեն են Ադրբեջանի գործողությունները, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը պարզապես գործընկերներ են եւ դրանցից դա չի ակնկալվում, որն է Հայաստանի իշխանությունների վերջնանպատակը ի վերջո, այս հակառուսականությունը ինչի է հասցնելու եւ ինչու չեն ընդունում ՀԱՊԿ-ի զորավարժությունների անցկացման առաջարկը։ Ես կուզեի հավելում անեի, որովհետեւ նույն հայտարարության մեջ Ռուսաստանի դաշնակցության արտգործնախարարը այլեր մի կարևոր, այսպես ասած, ուղերձ ևս ասելով, որ ոչ թե Ռուսաստանի դաշնությունն է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, շատ լավ, գիտեք, այս առումով տարօրինակ կլիներ, եթե այս Ռուսաստան արևմուտք կամ արևմտյան որոշ կենտրոններ հակամարտության ժամանակ Ռուսաստանը այս ամեն ինչը ողջուներ, բայց այստեղ պետք է մի կարևոր բան հասկանալ, որ այդ զորավարժությունները արվում են ոչ թե հանուն Հայաստանի կամ հանուն Հայաստանի Հանրապետության շահերի, այլ արվում է անդեմ Ռուսաստանի դաշնության, հա, ժամանակին մեր իշխանություններն էլ, հա, նույն զորավարժություններ չէ, բայց տարբեր ծրագրերում շատ լայն ֆորմատներով համագործակցում էին ՆԱՏՕ-ի հետ, օրինակ, եթե չեմ սխալվում, 2006 թվականն էր, հա, Սերժ Սարգսյանը դեռևս պաշտպանության նախարար էր եւ Հայաստանի Հանրապետությունը մասնակցեց Ռոզ-Ռոդ ծրագրին, որը միայն բարձրացրեց մեր զինված ուժերի, այսպես ասած, վարկանի շահաշխարհում, բայց դա ռուսական կողմից շատ նորմալ եւ շատ լոյալ ընդունվեց եւ այս հայտարարությունները պետք է ընկալել զուտ քաղաքական ենթատեքստում, այսինքն սա ցույց է տալիս, որ վստահությունը եւ երկխոսությունը Հայաստան-Ռուսաստան միջպետական հարաբերություններում ուղղակի, ասենք, զրոյից ձգտում է մինուս անվերջության եւ ստեղ կա նաեւ մեսիջ, որ սա մի ճանապարհ է, որը փորձ է արվում Հայաստանը տանել ուկրաինացման այն պարագայում, երբ որ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի անդամ է եւ իրականացնում է զորավարժություններ ԱՄՆ-ի հետ, իհարկե ԱՄՆ-ն մեր բարեկամ երկիրն է, մեր գործընկեր երկիրն է, ինչպես նշված է հայտարարության մեջ, բայց չի կարողացել այս իշխանությունը, այսինքն ոչ թե չի կարողացել, այլ հատուկ է առաջացրել իրավիճակ, առաջացրել խնդիրներ և այդ խնդիրները հետագայում վերաբերվելու են ինչպես Հայաստան-Ռուսաստան դաշնակցային հարաբերություններին և խնդիրներն առաջանալու հետագայում նաև Հայաստան-Արևմուտք հարաբերություններում, մասնավորապես Միացյալ Նահանգների։ ՀԱՊԿ-ի զորավարժություններից ինչու են հրաժարվում այս իշխանությունները։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, ՀԱՊԿ-ը կգա, այստեղ զորավարժություններ կանի, որոշակի սպառնալիք կստեղծվի, ՀԱՊԿ-ը կգնա, մենք կգնանք միայնակ։ Հիմա նույն մտավախությունը Ամերիկայի դեպքում չունեն։ Գիտեք, երբ որ այս իշխանությունը գալով 2018-ին, հա, այսպես ասած, օկուպացնելով Հայաստանում իշխանությունը առաջի քայլով ձերբակալում է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին, այսինքն հասկանալի է, որ ինքը իրականացնելու է սաբոտաժ ՀԱՊԿ-ի դեմ, այսինքն դա ես եւ մեր քաղաքական ուժը բազմիցս անգամ սա կրկնել ենք, որ իր քաղաքական օրակարգի մեջ, հա, կետ առաջի կամ երկրորդ կետերից մեկը եղել է Արցախի հանձնումով հենց հակառուսական օրակարգ սպասարկելը եւ ինչի է հենց սաբոտաժի ենթարկվում ՀԱՊԿ-ն, որովհետեւ բոլորը հասկանում են, որ ՀԱՊԿ-ն ռազմաքաղաքական կազմակերպություն է, որի միջոցով Ռուսաստանը իր քաղաքական, ռազմական, ընդհանրապես իր ազդեցության ներքո է պահում բոլոր այն երկրները, այն տարածաշրջանները, որոնք մեզ հայտնի են, եւ Հայաստանը ՀԱՊԿ-ում ուներ շատ կարևոր տեղ, այսինքն Հայաստանը եւ Ռուսաստանը, Հայաստանը եւ Բելարուսը կարելի է համարել, այսպես ասած, ՀԱՊԿ-ի պրեզիդիումում ներկա անդամներ, ովքեր օգնում էին Ռուսաստանին լուծել իր աշխարհակաղակական խնդիրները, եւ դրա դիմաց ՀԱՊԿ-ի խողովակով, այսպես ասած, Ռուսաստանը մեզ տրամադրում էր ռազմատեխնիկական աջակցություն, որը մենք
ուղղակի չէինք կարող ստանալ այլ երկրներից, հա մենք տեսանք թե ինչպես 2020 թվականին ադրբեջանական կողմը ասում էր թե այս աղքատ Հայաստանին որտեղ է այսքան միլիարդի զենք, դե հիմա այսինքն պարզ է չէ որտեղից։ Ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ին, հա մենք ինչքան էլ չգիտեմ մեր հասարակությունը կամ որոշ շրջանակներ ոգևորվեն ՆԱՏՕ-ի հետ զորավարժություններից, բայց պետք է հասկանալ, որ նախ ՆԱՏՕ-ն ի վիճակի չի կամ եթե վիճակի լինի, չկան համապատասխան ընդհացակարգեր մեր զենք զինամթերք մատակարարելու, ՆԱՏՕ-ն երբևէ այստեղ զորք չի մտցնելու մեր ֆիզիկական անվտանգությունը ապահովելու համար, եւ երկրորդ ամենակարևոր հանգամանքը ՆԱՏՕ-ի տարածաշրջանային հենակետը դա Թուրքիան է, որը ՆԱՏՕ-ի երկրորդ բանակն է, եւ ես այստեղ կուզեմ հիշեցնել, որ Հունաստանն ու Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, դա Թուրքիային չխանգարեց 1974 թվականին մտնել եւ օկուպացնել հունաբնակ հյուսիսային Կիպրոսը, որի խնդիրը մինչեւ այսօր Արցախյան հակամարտության նման լուծված չի։ Այսինքն այս պարագայում գնալ ՆԱՏՕ-ի հետ համագործակցության դա ուղղակի արկածախնդրություն է, հատկապես նաեւ այն պարագայում, երբ որ մեզ համագործակցության կոչերը հնչեցվում Իրանից, այսինքն նույն Իրանը հայտարարություններ էր անում եւ ասում էր, որ ես պատրաստ եմ զորավարժություններ անցկացնել ձեզ հետ, ռազմական որոշակի աջակցություն ցույց տալ, բայց բնական է, որ այս իշխանությունը գնում է այն ճանապարհով, որը իրան թելադրվում է, եւ այդ ճանապարհի մեջ մեզ համար որևէ նպաստավոր կամ հույսնաշնչող որևէ բան գոյություն չունի։ Տարբեր հարցերում նախորդ իշխանությունների մեղադրելուց հետո Հայաստանի իշխանությունները հիմա էլ ռուսական կողմին են մեղադրում, մասնավորապես ասում են, թե Ռուսաստանն է Արցախը հանձնել Ադրբեջանին, այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանը խոսեց նշաձողնի չեսնելու մասին, ապա մայիսից հայտարարեց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը եւ նաեւ այսպես կոչված անկլավները։ Ինչի համար են հիմա նման հայտարարություններ արվում Հայաստանի իշխանությունների կողմից եւ որ շրջանակների համար։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսեք, առհասարակ դեռևս 2020 թվականին, հա, Արցախյան երրորդ պատերազմը կամ 44-օրյա պատերազմը որպես այդպիսին միջոց էր լուծելու ամենակարևոր խնդիրը, այդ խնդիրը հետևյալն է՝ Ռուսաստանի դուրս մղել այս տարածաշրջանից, հա, հասնել նրան, որպեսզի Ռուսաստանը այսպես ասած հեղինակազրկվեր հայ ժողովրդի աչքում, որովհետև տարբեր սոցիալական հարցումները ցույց էին տալիս, որ Հայաստանը այն եզակի կամ բացառիկ երկրներից մեկն էր, որտեղ հակառուսականություն ընդհանրապես չկար, ռուսական քաղաքական գործիչները ունեն շատ բարձր վարկանիշ, այսինքն պետք էր կազմակերպել գործընթաց, որի արդյունքում այդ հազարավոր զոհերը, այդ հսկայական կորուստները պետք է ուղղակի կապվեն Ռուսաստանի հետ, այսպես ասած շարը գցվեր Ռուսաստանի վրա, եւ դրա արդյունքում հարց բարձրացվել, որ եթե Ռուսաստանը իր պարտավորությունները չի կատարում, ապա թող վերցնի 100-կրոտ ռազմաբազան եւ տարածաշրջանից հեռանա։ Բայց մենք տեսանք, հա, որ 2020 թվականին պատերազմը կասեցվեց հենց Ռուսաստանի միջնորդական ջանքերով, ասեմ ավելին, արդեն դրա մասին շատերն են խոսում, եւ մեր քաղաքական ուժը կրկին, որ Ռուսաստանի կողմից առաջ էր կարվել պատերազմը կասեցնել հոկտեմբերի 19-ին եւ ավելի լավ պայմաններով, քան այսօր գոյություն ունի, հա։ Դրա մասին Պուտինն էլ է խոսում։ Այո, անձամբ Վլադիմիր Պուտինն է դրա մասին ասել, որ այդ տարբերակով Շուշին առհասարակ չեր անցնում ադրբեջանցիների, եւ ինչի, այսինքն ինչի գնա այս տարբերակով գնաց կապիտուլանտը, որպեսզի կորուստները լինեին ահռելի, որպեսզի հարվածները մեր համար լինեին անբուժելի եւ հնարավոր լիներ այս ամենը չբարթել ռուսական կողմի վրա եւ պահանջել, որպեսզի Ռուսաստանը տարածաշրջանից հեռանա։ Ու բնականաբար դրա համար պետք էր լինելու իրեն, այսպես ասած, որոշակի քարոշչական հենք, հա, եւ այդ արունալի կորուստները, որը մենք ունեցանք, հա, այսինքն պայմանավորված պատերազմը, որտեղ ինքը գնաց ամենաարյունալի, ամենացավոտ լուծմանը, եւ այս ամեն ինչը նրա համար, որպես այդ հուզական ֆոնի վրա շատ արագ կերպով հնարավոր լինել հարց բարձրացնել, որպեսզի 100-կրոտ ռազմաբազան դուրս գա, բայց մենք տեսանք, որ իրավիճակը փոխվեց այն ժամանակ, երբ որ ռուսական խաղապազորքերը մուտ գործեցին Արցախ եւ հնարավոր եղավ գոնը պահպանել Արցախից այն ամեն ինչը, ինչը մնացել է, այսինքն Արցախը հայկական պահպանելու հնարավորություն ունեցան։ Եվ նաեւ բացի դրանից
այն կողմը այդ ամենից հետո ռուսական կողմը նաև քաղաքական շրջանակներում պնդել է որ արցախը պետք է ունենա կարգավիճակ եւ այդ կարգավիճակի հարցը գուցե այսօր հնարավոր չի լուծել բայց դա պետք է թողնել սերունդերին ինչից հոկտեմբերի 6-ին անցած տարվա Նիկոլ Փաշինյանը այսպես ասած Պրահայում եվրոպական քաղաքավարությամբ հրաժարվեց եւ հայտարարում էր արցախում ասում էր արցախը հայկական է եւ վերջը 2 տարի հետո արդեն ասում են ինչ որ ասում են որ արցախը ադրբեջանն է արցախյան երրորդ պատերազմի հետ կապված տարբեր շրջանակներ նշում են որ դա իրականում ռուս-թուրքական պայմանավորվածության արդյունք է եւ այնինչ հիմա էլ տեղի ունենում է դարձյալ ռուս-թուրքական պայմանավորվածության արդյունք է շատ լավ ես թեզը շատ է շրջանառվում շատ է քննարկվում կան մարդիկ որոնք դրա հետևորդ են կա նաեւ դրա այսպես ասած պատմական նախադեպը շատ է համեմատվում 1920 թվականի հետ, երբ որ կար այսպես ասած ռուս-թուրքական տանդեմ, հա, ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ես պատմական ակնարկ բերելով փորձեմ պատասխանեմ, այ նույն այդ պատերազմից առաջ ռուսական կողմը փորձում էր հայկական կողմի հետ կնքերն ու չասեմ կնքել որոշակի համաձայնագիր գալ որոշակի պայմանավորվածության, բայց հայկական կողմը ամեն անգամ դա տորպեդա հարում էր։ Իսկ ստեղծում էր այնպիսի իրավիճակներ, որ ռուսական կողմը գալիս էր, սպասում էր հայկական պատվիրակությանը, հայկական պատվիրակությունը չէր գալիս եւ այլն, հա։ Հիմա այստեղ գիտեք կարելի է ինչ-որ մտքեր արտահայտել, որ կա ինչ-որ ասենք ռուս-թուրքական պայմանավորվածություն, որտեղ կա դավադրություն թե չէ, չեմ կարող ասեմ, հա, կա այդ դավադրություն թե չէ, բայց մենք պետք է հասկանանք մի բան, որ այն պարագայում, երբ որ մենք ինքներս, հա, չենք սպասարկում մեր շահերը, այսինքն երբ որ մենք ունենք իշխանություն, որը վարում է քաղաքականություն, որը ճշտամական է հենց սեփական երկրին, հա, մենք դրանից անդին չենք կարող քննիներ բարձրացնել եւ մեղադրել այլ մարդկանց կամ այլ պետությունների այլ քաղաքական ուժերի։ Հիմա գիտեք, եթե նույնիսկ կարող մենք նման քննիներ բարձրացնել, մենք նաեւ պետք է հասկանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը մեր խնամակալը չի, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը մեր դաշնակիցն է, ինքը ունի իր տարածաշրջանային շահերը, որոնք համընկնում էին Հայաստանի Հանրապետության տարածաշրջանային ազգային շահերի հետ։ Հիմա տեսեք, պատկերացրեք իրավիճակ, երբ որ Հայաստանը սկսում է վարել պրո-թուրքական քաղաքականություն, այսինքն ինչ պետք է անի ռուսական կողմը, այսինքն ինքն էլ գնա, հա, այսպես ասած կոպիտ ասած հայերի խաթեր իր շահերին հակառակ, ոչ, իհարկե Ռուսաստանը առաջ է մղելու իր տարածաշրջանային շահերը, եւ մեզ, այսինքն այդ ամեն ինչում, այսպես ասած, մեզ թողնված օթանցքը փոքրանալու այնքան ժամանակ, մինչեւ մենք կկարողանանք այս կապիտուլանտ իշխանություններին հեռացնել, հա, ունենալ հայրենանվեր իշխանություններ, ովքեր կվերադառնան հայկական օրակարգի եւ այդ օրակարգի ձեռնելով մեր դաշնակից ռազմավարական եւ բարեկամ Ռուսաստանի հետ կառուցել հարաբերություններ, որոնք հիմնված կլինեն վստահության եւ փոխադարձ օգնության վրա։ Ադրբեջանը թուրքական հնարավոր հարձակման դեպքում ու՞մ է դիմելու Հայաստանի իշխանությունը, եթե այսպես են վարվում Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի հետ։ Իսկ գիտեք, ես շատ լավ հարց եք բարձրացնում, բայց հարցը հետաքրքիր է այնքանով, իսկ ով ասել, որ իրենք պատրաստվում են որովը մեկին դիմել, իսկ գուցե որովը մեկին էլ չեն դիմելու։ Այսինքն գուցե սա ծրագրավորված է, այսինքն նոր աղետ բերել, հա, հարվածը ավելի մեծացնել, կորուստները ավելի դաժան եւ դառը դարձնել եւ ոչ մեկին էլ չդիմել, որովհետեւ մենք, այսինքն մենք տեսանք ինչ ասաց, հա, 2020 թվականից հետո կապիտուլանտ ասած դա պատերազմ ա եղել, պարտվել ենք հիմա եւ ամեն անգամ դա թմբկահարում ասում ա, գիտեք, հիմա այդ նախկինները իրենք ռևանշիստ են, չգիտեմ ինչ են, եթե ձայն եք տալիս իրենց, նշանակում է դուք պատերազմ եք բերում, եւ ունեք ինձ էլ շատ մարդիկ կան, տարբեր ուժային կենտրոններ ներկայացնող տարբեր կարծիքներ ունեցող, օրինակ 2020 թվականից հետո ինձ բազմաթիվ քննադատություններ են հղել, ասելով որ այ ամեն անգամ երբ որ դուք խոսում եք, բարձրաձայնում եք, չգիտեմ, հայկական շահերից եք խոսում, ինչ-որ բաներ եք պահանջում, դա ավելի է մոտեցնում պատերազմը, դա ավելի է հրահրում ճշտամուն, եւ այդ ամենի արդյունքում դուք ուղղակի չեք կարողանալու ադրբեջանական բանակի դեմ առնել, եթե դա նորից հարցակվի։ Եվ այս պարագայում ես ենթադրում եմ, որ ինքը ուղղակի ոչ մեկին չի դիմելու, իսկ սպասելու է, մինչև կլինեն արդյունքներ, որը ենթադրաբար կլինեն պայմանավորված եւ
կանգնի հայժողովրդին կասի ունենք այս իրավիճակը, հա եկեք թուրքերի յաթաղանի տակով ասենք հանգիստ են վախտացնեն Արցախը տանք որ հանգիստ ապրենք, այսօր կասեմ դե եկեք Սյունիքի տանք որ հանգիստ ապրենք։ Հիմա անդիմադիր դաշտի անելիքը որն է այս իրավիճակում։ Գիտեք այս հարցին ես միշտ տալիս եմ նույն պատասխանը, գուցե եւ կրկնվեմ։ Ես անդիմադիր որպես անդիմադիր դաշտ հասկանում եմ հավաքական հայ ժողովրդին, որովհետև սա քաղաքական պայքար չի, հա, սա հայ ժողովրդի պայքարն է, իր ապրելու համար, պետականություն ունենալու համար, եւ այս իշխանություններին պետք է դիտարկել որպես թուրքական հատուկ ծառայությունների գործակալներ, եւ մեր խնդիրն է հավաքական ու միասնական, այսպես ասած, ընդվզում կազմակերպել։ Ես իմ ընկերները, իմ քաղաքական ուժը, մեր գործընկեր քաղաքական ուժերը կարողացել ենք այս վերջի 5 տարում կամ վերջի 3 տարում, հա, գոնը պահել այդ դիմադրության ճակատը, հա, դիմադրության օջախը, եւ գիտեք, բոլոր այն փորձերը, որոնք միտված են եղել այս իշխանությունը փոխելուն, հա, չեն հաջողվել իհարկե, բայց այստեղ պետք չի հիասթափվել, որովհետեւ ամեն միջ ստացված հնարավորություն ավելի է մոտեցնում մեր հնարավոր հաղթանակը, մեր ժողովուրդը կարծես թե համեմատում է 2018 թվականի հետ, բայց 2018 թվականին արդեն ինքն էլ է համոզվել, որ այդ իշխանապողությունը ինքը չէր կազմակերպել, ինչպես մենք ասում ենք, հա, կազմակերպել էին տարբեր հատուկ ծառայություններ եւ իրանք այդտեղ տարբեր ներգրավվածություն ունեն։ Հիմա գիտեք, մենք չունենք օտար երկրյա ինստրուկտորներ, ովքեր մեզ պետք է բացատրեն, թե ասենք ինչ քայլերով, ինչ տեխնոլոգիաներով կարելի է հասնել, ասենք 3 օրում իշխանապողության։ Այդ պատճառով, այսինքն, ամեն միջ ստացված փորձ մեզ ավելի է մոտեցնում մեր հաղթանակին, եւ հուսով եմ, որ հաղթանակը մոտ է, այսինքն վերջի փամփուշտի հնարավորությունը դեռևս սպառված չի, եւ մենք բոլորով ականատես կլինենք այս իշխանության հերացմանը եւ հնարավորություն կստանանք դեր կանգնելու մեր հայրենիքին։ Քաղաքական փամփուշտ երևի նկատի ունի։ Բնականաբար։ Երիտասարդությունը ինչ անելիք ունի այս իրավիճակում։ Տեսեք, երիտասարդություն, այսինքն, երբ որ խոսում ենք երիտասարդության մասին, ես էլ շատ կարևոր հարց եք տալիս, կրկին շնորհակալություն հարցի համար։ Երիտասարդությունը ունի անուն, հա, ես ուզում եմ այս անպայման շեշտել, այսինքն սա երիտասարդությունն է, որը անկախության սերունդն է, հա, եւ ես կարևոր փաստ եմ ուզում մեջ բերել։ Երիտասարդությունը 2020 թվականին տվել է մոտավորապես տարբեր հաշվարկներով 20-ից 25,000 կամավոր, որոնցից շատերին զինկոմիսարիատներից հետ էին վերադարձնում, հա, որոնց չէին կազմակերպում ռազմաճակատում, բայց այսինքն երիտասարդությունը անկախության սերունդը արդեն իսկ իր խոսքը ասել է, չխնայելով ամենաթանկը, հա, չխնայելով կյանքը հայրենիքի համար, եւ երիտասարդության մյուս սերնդին մնում է ինձ ձեզ արգել ռազմիկ մեր մյուս ընկերներին եւ քույրերին վեր կնել եւ տեր կանգնել մեր եղբայրների արյանը, որը թափվեց այս պետությունը պահպանելու համար։ Եւ գիտեք, երբ որ կապիտուլյանտը ասում է, որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը պետք է խմբագրվի, ինքը պետք է հասկանա, որ անկախության հռչակագիրը արդեն իսկ տվել է, հա, այդ սերմը տվել է իր պատուգները, դա անկախության սերունդն է, եւ անկախության սերունդը գուցե Աստծո, այսպես ասած, աջակցությամբ հասցնի ավելի շուտ իրան նետել եւ իր իշխանությունը ուղարկել պատմության աղբանոցը, քան ինքը կհասցնի ձեռք բարձրացնել այդ հռչակագրի վրա։ Քանի որ դուք նաեւ կրթության ոլորտի ներկայացուցիչ եք, բավականին տարօրինակ իրավիճակ է ստեղծվել դպրոցներում, երբ 2-րդ, 5-րդ եւ 7-րդ դասարաններում դասագրքեր չկան, ծնողները բավականին շատ են բողոքում այս թեմայով։ Այսօր նախարարն ասում էր, որ մինչեւ ամսվա վերջ դրանք հասանելի կլինեն, մի մասը արդեն հասանելի են, որքանով է այս իրավիճակը նորմալ։ Գիտեք, կրթության ոլորտում այլևս բնականոն եւ նորմալ գործընթացներ գրեթե չկան, որովհետեւ մենք տեսանք, որ առաջի հարվածներից մեկը 2018 թվականից սկսած իրանք հասցրեցին հենց կրթության ոլորտին, ցավոք կրթության գործիչներից շատերը այսօր, ու չգիտեմ, չեմ բարձրաձայնում տարբեր խնդիրներով, վախենում են կամ չգիտեմ կոտրված են, բայց նույն դասագրքերի մասով, հա,
Ես ուզում եմ հիշեցնել, որ եթե չեմ սխալվում, 2019 թվականն էր, հրաժարական տվեց կրթության փոխնախարար Արևիկ Անափյոսյանը, եթե չեմ սխալվում, հա, ինքը հայտնի էր նրանով, որ ներկայացնում էր Սորոսականներին և իր հրաժարականը հաջորդ է ձեն դրվագին, երբ որ իր բնակարանից քողացել էին մոտավորապես 500,000 ԱՄՆ դոլար, հա, դրանից հետո ինքը հրաժարական տվեց և օդում կախված է, այսպես ասած չարլեզները ասում են, որ դրանք են գումարներն էին, որոնք ուղղված էին հանրակրթության պետական չափորոշիչների բարելավմանը, նոր դասագրքերի հրատարակման, ինչի համար է մեզ սա պատմում, այսինքն կրթության բնագավառում, հատկապես հանրակրթության ոլորտում կոռուպցիան, այսինքն հասել է, չգիտեմ, գագաթնակետին, հա, խոսում անընդհատ նախկիններին էին քննադատում, բայց այն կոռուպցիան, որը այն կոռուպցիայի մեջ, որը իրանք են թաթախված, ուղղակի համեմատելի չի, ինչի այս իրավիճակը նաև առաջացել, որովհետև ժամանակի ընթացքում իրանք փորձել էին այդ դասագրքերին, այսինքն փորձել են և իրականացրել են այդ դասագրքերի հրատարակումը հանձնել իրանք սրտի խմբագրություններին, որպեսզի կարողանան այ հայոցպնման հայոցպատմության դասագրքեր հրատարակել, Լազարոտոյի կոնվենցիայի հիման վրա կենսաբանության դասագրքեր ֆինանսավորել, բնականաբար այդ հրատարակությունները, խմբագրությունները ֆիզիկապես չեն հասցրել ըստ երևույթին այդ դասագրքերը տպել և դրանք դպրոց չեն մտել։ Հիմա եթե չեն հասցնում դպրոցական դասագրքեր տպագրել, արդյոք պետության առջև ծառացած մյուս խնդիրները հասցնում են լուծել։ Դա իրանց կարգախոսը հենց կրկին 18 թվականից եղել է, հետևյալը, որ աշխատում ենք նենց ոնց կարողանում ենք, հետևաբար ինչպես կրթության բնագավառում ենք տեսնում ենք դասագրքերի, այդպես էլ արտաքին քաղաքականության, անվտանգության, ուղղակի այսինքն մեր հայրենակիցների ֆիզիկական գոյության առումով այս կարգախոսն է, որ աշխատում ենք նենց ոնց կարողանում ենք, այսինքն ապագա կա, բայց ասեք կանենք, բայց մենք աշխատում ենք այս տարբերակով, այսա ձեր ընտրությունը, չգիտեմ այն ոնց որ ասում են, ոնց ընտրել եք, տենց վարել եք, հա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ 168 TV-ի եթերում Ռիվյուներ, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին և հետևեք մեր հետագա թողարկումներին։